Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Նախ երևիցե պետք է հասկանանք, էլի հարմար է այդ բան հարցազրույց տալը, թե ոչ մեկ։ Երկրորդ, ես երբեք հարցերին պատասխանելու չեմ խուսափել եւ այսօր չեմ խուսափելու, բայց կանոնները մնում են նույնը։ Չեք ընդհատում միմյանց եւ Այստեղ պետք է դադարեցնեմ։ Երբ վարչապետը խնդրում է պատգամավորին մանդատը վայրդնել, այդտեղ հակասահմանադրական տարկա թե չկա։ Տեսեք, մենք մշտապես պետք է առաջնորդենք հետևյալ կարևոր կանոնավոր քաղաքական թեմում կա քաղաքական պատասխանատվության էլեմենտ, եւ քաղաքական պատասխանատվությունը պետք է տարբերել իրավական պատասխանատվությունից։ Մենք այդ տեսանկյունից ներդրումային հարցերում եւ առաջադրումներ, նշանակումներ, պաշտոնից տեղափոխումներ պետք է որոշակի կանոններ գործեն, որոնք քաղաքական են։ Այսքանը։ Իսկ եթե պարոն Վարդանյան, օրինակ, ձեր մասնակցությամբ ինչ-որ միջադեպ լինի եւ ձեզ էլ վարչապետը նման խնդրանքով դիմի, դուք ընդառաջ կգնաք, ո՞նց կվարվեք։ Ես իմ մոտեցումը շատ ավելի հստակ է, ցանկացած քաղաքական գործիչ պետք է ունենա քաղաքական պատասխանատվություն իր քաղաքական վարկածի համար։ Այսինքն կարծում եք պարոն Աղազարյանը պետք է մանդատը վայր դնի, պարոն։ Յուրաքանչյուր պատգամավոր առաջնորդում է իր կոմիստրված երթմամբ, իր առաջնորդում է իր խղճով, իր համոզմունքներով եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Այսքանը։ Հրապարակայնորեն այդ մասին խոսում արդյոք դա ճնշում չէ պատգամավորի նկատմամբ։ Դե տեսնում եք տարատեսակ ռեակցիաներից, ապա ճնշում չկա որպես այդպես։ Դու կարծում ես չի դնի մանդատը։ Ես չեմ կարող եւ չեմ էլ ուզում եւ իրավունք էլ չունեմ որևիցե եղանակով, որևիցե ձեւ առադառնալ այս կամ այն իմ գործընկերոջ վարկածին։ Դա յուրաքանչյուրի որոշումն է։ Ես երեկել համեկում տված հարցազրույցի ժամանակ խոսել եմ քաղաքական պատասխանատվության թույլտվման մասին, երբ որ քաղաքական պատասխանատվությունը փորձում են կապել ինչ-որ միջադեպեր հետ։ Քաղաքական պատասխանատվությունը քաղաքական վարկածի հետևանքով առաջացած որոշակի հետևանքներն են, որոնք անձին պարտավորեն այդում։ Ես եմ ուզում նախ առաջից պարտավորեն կրել։ Այսքան։ Համալուծումից վեր ոչինչ չի կարող լինել որևիցե պարագայում։ Տեսեք, որևիցե մեկը ձեզ ասել է, որ կան ճնշումներ պատգամավորների նկատմամբ։ Կարծես թե ոչ, այսքանը շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, իսկ ԲԴԽ նախագահին, երբ որ նման խնդրանքով է դիմում, սա չի նշանակում, որ այն պնդումները, որ դատական եւ դատական համակարգ անկախ է իշխանությունից, գործադիր իշխանությունից, սա չի նշանակում ճիշտ հակառակը։ Բարձրագույն դատական խորհուրդը պետք է անկախ լինի եւ գործադիրից եւ օրենսդրից։ Երկրորդ կրկին, որևիցե պաշտոնատար անձ, որևիցե եղանակով չի առադարձել որևիցե ճնշման, որևիցե ոչ իրավիճակ վարկածի։ Դա անձի յուրաքանչյուր անձի որոշումն է։ Ուրեմն ես ձեզ որ խնդրում եի, որ ինձ հարմար չի հարցազրույց տալ, ինչ որ մեկը լսեց։ Չէ, վարչապետի խնդրանքը միջամտություն։ Շատ բարի, կներեք, դուք արդեն սկսել եք իրար ընդհատել եւ եթե եւս մեկ դեպ եւ ես կընդհատեմ։ Չէ, դա միջամտություն չի, պարոն Վարդանյան, ձեր գնահատմամբ։ Ես չեմ տեսնում այստեղ միջամտություն։ Հաշվետ բուղականությունը իշխանության կողմից։ Իվերչո, կներեք, ես ներուսեմ խնդրում։ Իվերչո, այս որոշումը կայացնում վարչական դատական խորհուրդը, վարչական դատական խորհուրդը կարող է առանձնանալ եւ պետք է առանձնանալ, նման առանձնանալ չեմ տեսել եւ վարչական դատական խորհրդից որևիցե այլ արձագանք չեմ տեսել։ Պարոն Վարդանյան, այս համարություն չպետք է լինի, այդքան պաշտոնյաներ են հեռացվում, պատգամավորները մանդատ են, բայց բոլորին ոնց է կարելի հանրության տեղեկացնել։ Ես թվում է շատ ավելի պարզ է։ Դուք արդեն իրար եք, եւս մեկ անգամ եթե դուք իրար ընդհատեք, ես կդադարեցնեմ բարձր։ Դուք ընդհատում եք մեկը մյուսին, հիմա ով հարց տալիս, դուք թե դուք։ Ես հարց տվեցի, տվեց պատասխան։ Խնդրեմ նորից կրկնեմ։ Ինչ թվում է սրանից ավելի թափանցիկ հնարավոր չի խոսել նրա մասին, թե ինչ կա։ Այսինքն մենք խոսել դուք տեղյակ եք եղել եւ առաջադրումներից եւ այն բոլոր քննարկումներից, որոնց մասին է վարչապետն հրապարակային խոսել իր հարցազրույցի ժամանակ եւ հնարություն ունեցել բոլոր պատգամավորները եւ պաշտոնատար անձին անդրադառնալ հրապարակային, որովհետեւ ծածուկման չի եղել։ Այսքան շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, ձեր շնորհակալություն։ Ավելի աշխատանք եք արել, բայց պետք է գնալ։ Հիմա մենք ո՞նց հասկանանք, ավելի աշխատանք կատարած մարդուն չէ՞ հեռացնում համակարգը։ Էլ եմ ասում, շատ բարագայում ավելի աշխատանք կատարած անձին տեղափոխում են այլ աշխատանքի, տեղափոխում են այլ վարկ, այլ մոտեցումներ են այդ գալ։ Ի վերջո դա գնանք, գիտեք, դա ոչ ես, ոչ էլ դուք են գնահատում, դա գնահատում է ընտրողը ընտրությունների ժամանակ։ Հա, որպես չէ, դուք հիմա հանդես եք գալիս ոչ որպես ընտրող, դուք հանդես եք գալիս որպես լրագրող։ Եվ վերջին հարցը։ Ինֆորմացիա ունեք, որ այլ պաշտոնների են դեղավորվել։
Սա վերջի արձան կնենք նորից, ես որոյց է տեղեկություն չեմ կարող ասել, որտև դա իմ տիրույթում չի։ Պարոն Վարդանյան, այսքանը շնորհակալություն, այսքանը շնորհակալություն։